Ձեզ իմ շատ սիրելի YouTube-յան հետևորդներ, այսօր ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո եմ պատրաստելու, այսինքն հենց հիմա պատրաստում եմ այդ process-ի մեջ եմ, ձեզ համար պատրաստելու եմ պիցցա, բայց ես պիցցան մենակ չեմ պատրաստելու, պիցցան ինձ օգնելու է պատրաստել մագան, կարծում եմ բոլորդ լավ գիտեք, մագային TikTok-ի մագան, այո, TikTok-ի մագան։ Մագան գիտի, որ ես համով պիցցա եմ սարքում ու անընդհատ ասում է Շուշ, երբ ես պիցցա սարքելու ուտեմ։ Ու ինքը որոշեց, որ այո, այսօր պետք է մենք պիցցա սարքենք, որովհետև այսօր ամենահարմար օրն է։ Մենք ռեմոնտի մեջ ենք, տունը թափած է, այսօր ամենահարմար օրն է։ Բայց դե ինչ արած, որտեղ երկու երեխան, ընդեղ էլ երրորդը, եւ դրա համար մենք այսօր Մագայի հետ ձեզ համար կպատրաստենք պիցցա։ Իսկ ինչ է պետք դրա համար? Դրա համար պետք է, որ ես մի հատ իմ տները հավաքեմ, որովհետեւ գժանոցա տները, որ Մագան չգա սրանց տները, տեսակ, ինչեր չնայած Մագան տես բան չի ասի, այլ ինչ է ուզում ասել, այս մասին ինչ պետք է ասեի, Աստված ջան։ Հա, մոռացա, որ ես չեմ մտածում նախապես, ինչ եմ խոսում, դրա համար ես ես չեմ կարա ասեմ այս մասը, ինչ էի ուզում ասել։ Անցանք առաջ, ինչ պետք է անել տները հավաքելուց հետո։ Ես պետք է գնամ մի հատ մարդու տեսքի դգամ, կսվեմ, այսինքն որպեսզի Մագան չասի, լսրա ռոժը, չնայած Մագան տենց բաներ չի ասի։ Հա, մի խոսքով գնացի տներս հավաքեմ ու պատրաստեմ, էլի որ Մագան գա ու գնանք առևտրի, ու գանք սկսենք պատրաստել համեղագույն պիցցան։ Մնացեք մեզ հետ, որովհետև շատ հետաքրքիր է լինելու, ստեղ լինելու եմ ասես սիրուն բան, դեմո չի լինելու ոչ մի բան, որտեվ ես մոնտաժ չեմ անում, շնորհակալություն։ Всё, ուրեմն արդեն Անյային գնացի բերեցի, հեսա կպատրաստվեմ, մի հատ մարդավարի տեսքի կգամ, որ գնանք խանութ։ Խոհանոցը պատրաստել եմ Մագայի գալուն, որ ավիրեն խոհանոցը։ Այդ ուժը ասած սկսել է ռեմոնտի կեսը, մի խոսքով կանգնացրեցին, որ Մագան գա այսօր սախտները գժանոցա։ Այսինքն ռեմոնտ ամեր մոտ։ Ես արդեն պատրաստեմ, հեսա Մագան կգա, որ դուրս գանք։ Եկավ։ Նա Մագ։ Դու ես։ Ոյ, հելանք։ Ուր։ Խանութ։ Բերել եմ, ի՞նչ խանութ։ Բերե։ Պատրաստի։ Պատրաստի չի տարեցի։ Ոթասները ինքը։ Չգիտեմ այդ ջահելները ինձ այնց ի՞նչ են ուզում։ Ինչ կատարվեց։ Մագան եկավ քիչ առաջ ու մենք պետքա գնանք խանութ, որ առևտուր անենք, ու ինչ պետք է լինի այս երիտասարդը, երիտասարդուհին, որոշելա, որ ինքը մենք հանուց պետք չգնանք, ինքը բերելա պիցցա, որը պետքա սարքենք տանը։ Դու տարեցկին ես, դու դա չգիտես։ Հիմա այս ջահելները ինչ են անում իմ հետ։ Ձեզ ցույց տամ հիմա ինչա բերել։ Եկեք, ուրեմն ես ցանոթ չեմ ֆուդի ակոչում, պիցցա պեպերոնի ա բերել, մեջը ամեն ինչ դրա ժողովուրդ հիմա։ Հիմա մենք պետք է այսի սարքենք երեխեք հետ ու դուք ներկա կլինեք, ամ իրենց յոմրա պեպերոնի։ Խմորը, կարոչի, վсё, սա սարքում ենք, դուք տենակ։ Մյուսն էլ խոզապուխտով ու սուպով ինձ էսա դուր գալիս, ես էս եմ սիրում բշե։ Կարոչի, վсё։ Մի հատ հեսա նստենք կոֆե խմենք ու սկսենք սարքել։ Ինչ-ինչ որ հիմա չենք ուզում կոֆե խմենք, մենք կխմենք կոֆեն ու շոթ։ Միցանք սարքենք, հետո կուտենք ու խմենք։ Ciao! Քանի որ Մագան որոշել է, որ մենք այսօր պիցցա պատրաստելու, ուստի ճուճի իտալյանո վերադառնալու, բայց այս անգամ Մագայի հետո։ Քանի որ ես չիմանալու ինչպես ֆուդի պիցցա պատրաստելու, Մագան օգնելու ինձ ցույց տալու։ Շուշի ջան, այսօր դու հանգստանալու, ես երեխիքի հետ պիցցա պատրաստելու։ Դզելո։ Մագա, այս ինչերո։ Լսի, հիմա սրանք բացելով, սրանք այնպես հարմար շատ արագ տեղադրելով, իմ ռոբեյից արդեն պիցան ուտելով։ Պահո։ Քանի որ պիցա կլո լինելով, ես Մագային քարակուսի թավա տալու։ Քանի որ ձեր տանը դանակ չլնելով, Չուչի ջան, ես ինձ բաներ անելու։ Արա, արա, անելու։ Մագա զգուշացնելով, որ նախապես պիցա սարքելու պետք է շներին եւ կատուներին սիրելը։ Ձերով քսե։ Սոուսը բացելով, քսելո քուր ջան։ Ինչպիսի հաճելի տեսարան լինելով, երբ Մագան պիցա սարքելը։ Պանիրը լցնելո ջանամայա։ Վիչինա շարելո։ Քիզ համեղ ստացվելո։ Գերը շարել քելո։ Սկով ժողովուրդ, Մագան պիցաները արդեն սարքեց, հիմա ցույց տամ ձեզ, թե ինչ վիճակում են։ Ես իսկապես չէի սպասում, որ կարողա դրսից վերված պիցան այսքան լավ տեսք ունենա, հիմա ձեզ ցույց տամ։ Ձեքը ինչ սոչն են իրանք, ուրեմն խմորը արեց, վրեն քսեց սոուսը, պանիրը լցրեց ու էս ամեն ինչ, հիմա երկու շերտով իրան դրել ենք ու անհամբեր սպասում ենք, որ լինի։ Սոված ենք ժողովուրդ։ Շատ սոված ենք։ Ահա, լսեք։ Այս մեկնա, այս պեպերոնիա Էներ բանովա, քիչնայովա ու սնկովա։ Դարուչը սպասում ենք։ Ես ճիշտ ասած չի լսել ֆուդիի մասին, բայց Մագան այսօր բացահայտեց մեզ ֆուդիի մասին։
Ինձ թվում է հաճախ կվերցնեմ, որովհետև մերոնք պիցա շատ են սիրում, մագային նայեք ոնց է կենտրոնացել։ Սոված է, մերոնք շատ են սիրում պիցա, սո, ինձ թվում է հաճախ կօգտվենք։ Տեսեք, համել հետը սենց բաներ կա։ Այ, սենց կետչուպիկներն էլ, Պուտին հետը նաև կետչուպիկներ ապրել։ Պիցա։ Ասում եմ մանգա, որ ինքը արդեն կերել է ու շատ համով է։ Պիցա։ Ես կերել եմ, դրա համար էլ բերել եմ։ Ապրես մանգա ջան, ապրես մանգա ջան։ Ես սոն ու միշինայով կերել եմ, այտենց ասեմ, ռեստորան բերել եմ ձեր տուն։ Ապրես, ապրես քուջուն։ Արդեն պատրաստ է առաջինը, տեսեք, կարմրեց, ուի, հիմա կհանենք, ուրա։ Ուայ, տեսեք։ Մանգա ջան, ես ինչ համով բանի ես սարքեք մեր, լավ աղբեր։ Շատ համով է։ Մենք մի հատ սեղանը կսարքենք, ու կնստենք։ Ուպելուշ, ինչ համով է։ Մենք ինչ պապուկ ախմորը, մանգան խող։ Մարպեցի։ Մագան դրանով կտրում, ես մկրատով, սյո։ Սյո կտրատեցի արդեն են հենց պապուկ ա ժողովորդ, ոնց որ իսկական իտալական պիցալին է, պապուկ ու սենց ճևա։ Որդ ուտում ենք իսկականից շատ համով, նախ ինքը ահավոր պապուկ ա, ու հենց իտալական պիցայ պես ա էլի, որ շերտը բարակ ա, ու սենց ես կախում ա, համով մագամորքուրը, որ եկավ ու մեզ համով բաներ վեց, մբա։ Բան չմնա ժողովորդ, ոնց հասկացակ, շատ համով էր, ես հստատ վստայեմ, որ կասի ինձ ձևը, որտեղ ուծեմ վերցնելու։ Սումա ֆուջիկ էտ է, եթե գտնեմ իրանց էջը, ապայման տակը կնշեմ, այսօրվա մեր պլանները խախտեց մեր շատ սիրելի Մագան, ինչի համար խորին շնորհակալություններս եմ հայտնում Մագա ջան, որ ես այսօր չտանջվեցի ու ընդամենը 10 րոպե մեր կուպից հասարքեցինք։ Փորձեք, շահեք, արդարա։ Հիմա մի հատ սուրճ կխմենք Մագայի հետ, ու քանի որ Մագան շատ էր հավանել էլի, ինքը որոշեց, որ ես էլի ա գնում սարքի։ Անպայման։ Դու աչքիս նստես պիցայի վրա։ Ես աչքիս դառնամ պիցայակ էր ժողովում։ Աչքիս։ Մագան արդեն գնում, արդեն մտնում է, ճանապարհին Մագային, ես անցնեմ իմ գործերին։ Երեխեքին ա պաչում, ես էլ տանում եմ Մագային ճանապարհին։ Կասեմ է դոդ ձեն հաջողություն։ Մագա ջան, կարաս հաճախ գաս ուդի պիցան ձեռըդ, կարաս հաճախ գաս մեր տուն։ Ես նենց տեղը սովորել եմ արդեն։ Ինչու՞ ես ացած անգամ ոնց երեք է դեից նայում։ Ստեղի կոպիկի պես մեզ ինչ օգտացեցիր։ Բա, վսյա, ցուրտ է։ Դրանք եկել է տաքսին Մագային։ Գնաց դու ապրես։ Բակա ասիմա։ Ախուտըմ ես կեզ, որով։ Վսյա, գնաց Մագան։ Բակա։ Բակա։ Մագային է, սպասում, որ գնա։ Մագային սիրեց։ Բակա։ Սյո, գնաց դե։ Ուրկեն ուշում։ Ուրա դո։ Գնաց Մագան, գնաց Մագան։ Դե ասա դե ասա։ Ենը գնաց։ Ինչ է դրաց։ Դե ոս։ Հոշա դրաց։ Սյո, պակա Մագա, պակա, պակա, սյո, արի դե։ Իհարկե պետք է։ Բան էր ժողովուրդ ջան, Մագան թեթևացեց իմ հոգսը, աման լևալու հոգսը, ույ, ցուրտ էր այսօր շատ, պիցա դեռ մնացել ա, շատ համով էր։ Դի է ջան, պայման տակը կնշեմ։ Ասում են, որ ամեն ինչ վաճառում են։ Մագան ասեց, ես տեղյակ չէի։ Ոյ, շատ ցուրտ էր դուրս է։ Հա, ֆուջի եմ ասում, դաժե խորոված են վաճառում, այդո ձեզ աչքդ, աչքդ լույս։ Հիմա մեկ-մեկ որ ճուզենա, խորոված։ Մեկ-մեկ որ ճուզենա սարքես, ֆուջից կպատվիրեն, կբերեն։ Հիմա շնորհակալ եմ, որ ոչ թե վերջ մնացիք մեզ հետ, այսինքն այսօր իմ եւ Մագայի հետ նայեցիք մեր վիդեոն։ Ամտենց մի քիչ երկար էինք պլանավորել վիդեոն, բայց Մագան էլ եմ ասում փոխեց պլանները։ Մագան գնաց ու էլի վիդեո արեց ու ինչ տեսնեմ, որ փաստորեն չելենջ կազմակերպել եւ մրցույթ։ Ֆուդիե եմ մրցույթ է կազմակերպել, որտեղ խաղարկում են ինչ։ iPhone 12։ iPhone 12։ Ու ես չեմ մասնակցում այդ խաղարկությանը, որովհետեւ ես չեմ մասնակցում այդ խաղարկությանը։ Խաղարկության իմաստը այն է փաստորեն, որ պետք է կրեատիվ վիդեո նկարես Ֆուդիի պիցայով։
իսկ մենք չգիտենք։ Ես ավելի կրեատիվ վիդեո կնկարեի, որը 12-ին ինձ հասներ, բայց դա ինչևից է։ Գնացեք դուք էլ մասնակցեք challenge-ին, հենց մի գուցե դուք հաղթեք, չգիտեմ։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ նայեցիք, սիրում եմ բոլորիդ։